Ինձ, օրինակ, դատած դատավորը խանութում մի անգամ ներողություն էր խնդրում ինձնից, ինձ 3.5 տարի ազատազրկելու համար։ Եւ անուններ էր տալիս, թե ով է իրեն հրահանգել, որ այդ դատը ինքը այդ հենց այդքան ինձ ազատազրկի։ Եւ զարմանալին գիտեք որն էր, որ այդ իրեն հրահանգողը այսօր ընդդիմության պատգամավորը, իսկ ով որ նրան էր հրահանգել, ընդդիմության առաջնորդն է։ Այսինքն բոլորը գործի մեջ են, բոլորը դերակատարներ են։ Այ եթե մենք ունենայինք դատաիրավական համակարգ, այս մարդիկ ոչ թե ազգային ժողովում կնստեին եւ ազգային ազատության հրապարակից ելույթներ կունենային, այլ ազատություն կաղերսեին մեզ գիշեր ու զօր։ Այս սա կլիներ իրական պատասխանը այդ մարդկանց, որ չլպտային, որտեղ իրանց խնդիրը իրանց ցանկալի դատաիրավական համակարգ ունենալն է, իրենց ցանկալի դատախազություն ունենալն է, որտեղ մեղադրանքը զանգով Արմեն Գևորգյանը հրահանգ ստացած Ռոբերտ Քոչարյանից ասում էր ում ինչքան պետքա տան, որովհետև այդպես էր որոշված։ Այդ էր քաղաքական ընդհանուր բովանդակությունը։